Անիսալյան երեքայտնի դարձավ, որ Արցախից դուրս են գալիս ռուս խաղապահները, արդեն իսկ տարբեր մեկնաբանություններ կան այս արդիվ, ինչ կասեք, հա, ի վերջո ինչ էր սա նշանակում և արդյոք կարող էին մնալ և ինչ կարող էին անել? Մնալու նշանակությունը հիմի արդեն Արցախում լինելը, ես գիտեմ, թե կան կարևոր չի, որովհետև Արցախայությունը դեռից ամբողջովին դուրս գալուց հետո այդ միսիան, որի իրանք այդ միսիան եկել մտել են, դա խոչընդոտվել է, ոչ չի իրականացվել, բայց դա իրանց մեղքով չի իրականացվել, որովհետև Հայաստանի իշխանության կողմից արձագանքած արդեն որ Արցախը ադրբեջանային տարածքային ամբողջությունը, ոչ թե արդեն պետականորեն այդ արտահայտությունները, պետականորեն այդ մոտեցումները արդեն հնարավորություն չտվեց իրանց հետագա շարունակական գործողություններին, բայց մենք վերջ չվրացինք այդ մտքերի իրանց դուրս գալու հետ կախված մոմենտները, և ես մի քիչ դա այս տարածաշրջանում արդեն լարվածությունը, որ արդեն ուրիշ տեղերը դրա հետել եմ ես մի քիչ բանանում Իրանի Իսրայելի հետ կախված, հետ պայքարի, հետ կռվի հետ կախված, որովհետև այդ կռիվը այսօր չի, վաղը չի, դա լինելու է։ Ես ընդհանրապես Ադրբեջանի հաշվելով Իսրայելի գործակիրը, ովհետև այդ ժամանակահատվածում աջակցել է Իսրայելը Արցախում կռվի 44 օրվա պատերազմի ժամանակ, Ադրբեջանին ունի պարտ, տենց ասենք, Իսրայելի առաջ, որովհետև ես վերջի բախումները, որ եղել է, ընդհանրապես Ադրբեջանը այն երկրներից մեկն է, որ ընդհանրապես աջակցել է Իսրայել։ Դրա համար ես տեսնում եմ հերատես ավելի լուրջ բախումներ, ու Ռուսաստանի այս բանը Արցախից դուրս գալու խաղապահներին, ես մի քիչ մտածել տեղ եմ թողում, որ հալա չվրազենք, որովհետև նայած այդ երկրների ղեկավարներին, համեմատաբար մեր երկրի ղեկավարը, որը մի օրվա մասին է մտածում, վաղվա օրվա մասին չի մտածում, նրանք ավելի հերատես բաներ ունեն, ավելի հերատես տեսլակետներ ունեն, ու ես մտածում եմ, որ հալա դրա շարունակությունը մենք ունենալու ենք։ Արցախից ես ինչքան գիտեմ, Ռուսաստանը բան չի արել հեռանալի հետ կախված, բայց այդ հարցը, հիմնախնդիրը հալա փակված, Արցախի հիմնախնդիրը տարբեր ոլորտների, տարբեր ռուսական դիվանագետները լսելով, Արցախի հարցը փակված չի։ Այն անդերձ, որքանով է տեղին, հա, ինչ-որ մեղադրանքներ հղել, երբ որ Պրահայում, հա, Նիկոլ Փաշինյանը գնում և համաձայնում է, որ Արցախը Ադրբեջան է, ամեն ինչ անում են, որ Արցախը հայաթափի, և հիմա ասում են, ռուս խաղապահներին չեն դուրս գալիս։ Ես նոր դրա այդ շեշտում արեցի, որ սեղ ամենամեծ մեղավորություն, ամենամեծ մեղքը Հայաստանի իշխանության ու Հայաստանի նիպաստրեստն այդ ղեկավարի ասած մտքերի, խոսքերի, որ մենք պատմության մեջ չենք ունեցել ղեկավար, որ Արցախը երբևէ ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջություն կամ Ադրբեջանի տարածք։ Այդ նույն բաները հիմի կրկնվում է սահմանամեր շրջանում, դուք տեղյակեք, տեսեք այդ բաներին, նույն ոսկեպարի, նույն սահմանապես այդ գյուղերին, որ ասում է պիտի տվացվի Ադրբեջանի իրաստարածքը, ես ոնց հասկանամ, մեկ հազարամյա պատմություն ունեցող ազգը, մեր հողերը, նայել 100 տարվա ունեցող պետականությունը, ոչ աննորմալ տրամաբանություն է, էլի կար, որ սենց վերցնում ես 100 տարվա պատմություն ունեցողին, մեկ այսօրվա բան ենք անում, նահանջում ենք, ասում ենք դա ձեր հողերն է, դա ես գիտեմ, թե ստեղ պայմանավորվածության նույն ծրագրերն է, ոնց որ Արցախն է հանձնվել, նույն ձևել ինքը հանձնելու է, փորձում է հանձնի այս գյուղերը, այդ անկլավները, բայց ես գիտեմ, թե արդեն հասունացել է մի հատ իրավիճակ, որ ընդհանրապես չպիտի փաստ թողնուվի այս մարդու, այս տեսակի, չգիտեմ էլ, որ ոնց անվանենք, արդեն այնքան բարեր են իրա վրա օգտագործել, որ այդ մարդը չի էլ վիրավորվում այդ բարին, որովհետև երկրի ղեկավարը ժողովրդի կողմից կամ տարբեր տեղերից եթե բառացի օրեն վիրավորանքները ընդունում է որպես նորմալ մտքեր, խոսքեր, մենք ստեղ արդեն մեծ խնդիր ունենք երկրի ղեկավարի մեջ, ոչ թե ուրիշների մեղադրել պետք չէ, ոչ Ռուսաստանին, ոչ Արևմուտքին, իրան օգտագործում են, ինքը այն տեսակի մարդն է, որ իրան օգտագործում են, ինքը տենց է իրան դրսևորել, դրա համար իրան էլ օգտագործում են։
ընդհանրապես հետագա գործողության պրոցեսները ես լավ բան չեմ տեսնում, մինչև իշխանության իշխանափոխություն կամ ես մարդ հեռանալիս երկրի ղեկավարության իրա մենակ ինքս իր այդ բոլորը շրջապատի հետ նույն դրամաբանող մարդկանց հեռացումը իշխանության գլխից։